տեսել եք ինչպես հենց այդ ընթարկում Էդգար Ղազարյանը։ Ես չեմ տեսել։ Մենք էս վիդեոկամերայի խցիկն ենք սարքի ընդամենը։ Հետո հա, հետո տես մեր ավակս տեղի տերը։ Տեսավ գն մոտեցավ ընդը, որ դրանց բաժանի ու փախան դրանք։ Հա, այսինքն ինքը տեսել է այս տարածքում։ Չեմ, ամ Ես ստեղից աստիճանն էի պահել, այդ մարդը վերևում գործ էր անում։ Աստիճանը պահել է, որ չընկնի, էլի։ Այդ բանն է արել։ Իսկ ձայն էր լսվում էին։ Չէ, ձեն դենս չէր լսում։ Չէ, ձեն բան չէր լսում։ Հեռու էր, հիմա նայ, ստեղ ու գծե դենս տորբի մոտ է, ինչ չես գում։ Այդ կամեր։ Չեմ կարա ասեմ, ես տեղյակ չեմ, անջատված էր, թե միացած էր, հետ ես չեմ, պետք ա որ էլ նիչ լիդեմ, ես այդ տեսախցիկներից գլուխ չեմ անում։